Kau adezën në kare, haka hanen vërë shata huet bere. Gan tu gane. Այսօր, երբ գրեթե ամեն ինչ մեքենայացվել է, Լոռու մարզի Կաճաճկուտ գյուղում դեռ հին մեթոդներով, գերանդիով են խոթընձում։ Ասում էր Կաճաճկուտեցի Սարգիս Պողոսյանն ու եղանը գործի գցելով խոտը դիզում։ Ձերով ընձում ենք, ձերով հավաքում ենք, մինչև այդ ենք ասնում, այդ տված հարգը խոտը իրան արդարացնում չէ։ Սանասար Թամազյանը 5 հեկտար խոթարք ունի, հաշվարկում ու ասում է, որ ձեռքով հնձելու դեպքում խոթունցն իր վրա կրկնակի թանկ է նստում։ Այնիշ տրակտորը մի քանի ժամում իրենք վարձու բանվորների հետ մեկ շապաթում են անում։ Հեկտարին տալիս եմ 50,000 դրամ, հավաքելուն 25,000 դրամ։ Իսկ մեքենան սևո ինձանը վերունում մի հեկտարին 35,000 դրամ։ Ինքն ընձում է, ինքը հավաքում։ Մեր գյուղն աղքատ գյուղ է, ոչ մի բան չկա, աղքատ գյուղ է, լրիվ ձերքի, մի մեխանիզացիա չկա, այնքան ստրուկի նման ժողովրդի բանելա, լրիվ հիվանդ կտովվում են։ Հա, մինչև են վերջի շունչը ձգում են, էլ կարում չեն։ Բարձր լեռնային գյուղի հողերը դժվար մատչելի են տեխնիկայի համար։ Տրակտոր չտեսած խոթարկներում միջատներն ու դաշտամկներն են ակտիվացել ու հողից մարդաբոյ բլուրներ սարքել։ Այդ պայմաններում արդեն տրակտոր ունեցողները հրաժարվում են Կաճաճկուտ մտնել։ Գյուղապետ Մխիթար Թամազյանն ասում է, դժվար պայմանները վերջին տասնամյակում թե բնակիչների թիվը և թե անասնագլխականակը կիսով չափ կրճատել են։ Մի կովի համար 2 տոննա խոտապետ, որ ծմերը անցկացնի, կարծում եմ գերանդիով մի մարդը շատ 3 կով կարողանա պահի, որտեղ ֆիզիկապես հնարավոր չի։ Կաճաճկուտը Հայաստանի այն եզակի գյուղերից է, որտեղ հողերը սեփականաշնորված չեն։ Խորհրդային տարիներին պարզել են, որ գյուղը սողանքային գոտում է ու սեփականաշնորհումն արգելվել է։ 10 տարի առաջ ճապոնացի մասնագետներ են եկել գյուղ ու պարզել, որ արդեն չգործող ջրամբարից ու քայքայված ջրագծերից է ջուրը ներթափանցում հողի մեջ։ Խմելու ջրի նոր համակարգ է կառուցվել, ջրագծերը նորացվել ու սողանքը դադարեցրել են։ Բայց հողերի սեփականաշնորհման հարցն այդպես էլ կառավարության օրակարգ չի մտել։ Մինչև վերջերս գյուղին չի անհանգստացրել, որ վարձակալած հողեր են օգտագործում, բայց համայնքների խոշորացման մասին կառավարության որոշումից հետո գյուղապետը հարցն անգամ Հանրապետության նախագահի մակարդակով է բարձրացրել։ Համայնքները խոշորանալու են, և խոշորացված համայնքի ղեկավարի համար ինչ որտեղ նշանակություն չի ունենալու, որ ստեղ Կաճաճկուտի տարածքը, Կաճաճկուտին պիտի վարձակալինա, կարող հայտարարի մրցույթ և մեկը գա և հողերի 50%-ը միանգամից վարձակալի և Կաճաճկուտին մնա առանց հողի։ Այս ի նկատի ունենալով դիմեցին նախագահին, նախագահն ասեց, որ ուսումնասիրենք հարցը և իսկապես որ արդար չի, որ ամեն տեղ սեփականաշնորհված, ինչու չպիտի այդ գյուղում սեփականաշնորհված լիներ։ Մխիթար Թամազյանն ասում է, հարցին դրական լուծում տալու նախագահի խոստումից հետո դեռ լուրեր չունեն, մինչդեռ 2 ամսից արդեն Կաճաճկուտը կմիավորվի 12 կիլոմետր հեռու գտնվող Ալավերդի քաղաքի և շրջակա ևս 4 գյուղերի հետ։ Բայց հողերի սեփականաշնորհման հարցը դժվար ապրելակերպ ու վատ ճանապարհներ ունեցող գյուղի 360 բնակիչների աչքին գոնե առայժմ չի երևում։ Գյուղը որ մի ավտոբուս չունենա, այդ գյուղի վիճակը ոնց կլի։ Տաքսու հույսին, ծրանրա, կաթը բերում ասի մաշի, աղակը ուետնան մասում ես մի լիտր կաթը տար, հետը 2 հաց կբերես, հարգանքի մոմենտով, տան մածախում 2 հաց բերում, ես գյուղի վիճակն է դա։ Մի այնքնիկ դենն է, թողտան են նստացնե, ժողորդի ջանին հասել է, պանեն որ ասնական մակամ ազատություն, տասը մանեթով ընտրութինանի լեն տալու ժողորդի հախիցը գալի։ Գյուղի երեխաները սովորել են, քարքարոտ ճանապարհներին առանց դժվարության հեծանիվ են վարում։ Կա մարդ, որ չի կարողանում քարը քշել, ասում է դժվար է, չեն կարողանում, բայց մենք արդեն սովորել ենք, մեզ հիմա դժվար չէ, ոնց որ ասես ասֆալտի վրա քշես։ 26-ամյա Արտյոմ Պետրոսյանը գյուղի կենտրոնից 1.5 կիլոմետր վերև անանցանելի ճանապարհ ունեցող իր հայրական տունը կրկնակի չափով մեծացնում է։ Արդեն 3 տարի ընթացող շինարարության վրա խոպանի փողերն է ծախսում։ Ասում է, տունը կառուցի կամ ուսնանա, չկասկածելով, որ իր ապագա կինը կհամաձայնի աշխարհի ծայրին հնազանդ հարսություն անել։ Հա, խիչ են գա, որ պետք է գան, քանի որ ինձ թվում է գյուղին պետք է նայեն մարդիկ,
ես մի քիչ որ ուղեղով են մտածում, ուրիշ կողմով կնայեմ։